Անցնող շաբաթվա մարզային իրադարձություններով եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Հաղորդման ընթացքում տեղ գտած թեմաների մասին նախամարոտ։ Մարզի ղեկավարն ընդունեց Հայաստանում Իտալիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջովանի Ռիչուլին։ Մարզի պատվիրակությունը ֆրանսիական Պրովանս ռեգիոնում ծանոթանում է ագրոտուրիզմի զարգացման առանձնահատկություններին։ Երորիա ուսուցում մարզի ֆիզկարական ծառայության վարչական կազմի համար։ Նոյեմբերի 4-ը սոցիալական աշխատողի օրն է։ Ագարագյաղ դան M6 միջպետական ճանապարհի հիմնանորոգման ծրագիրն ընթացքի մեջ է։ Իրականացվող ճանապարհաշինական աշխատանքները մեծ խթան կլինեն գյուղատնտեսության զարգացման համար։ Համբարեկարգ ճանապարհների խնդիրն այս պահին խոչընդոտում է գյուղատնտեսության զարգացմանը Սվերդլովում։ Լոռի բերդում գյուղատնտեսության զարգացման խոչընդոտը գյուղտեխնիկայի պակասն է։ Ակներում օրորի սպասում են կենարար հեղուկին։ Շինարարական աշխատանքների ավարտի վերջնաժամկետը նոյեմբերի 30-ն է։ Եվ ազգային վագարանների երկի պարիասմունքի լոռու մարզային փառատոն։ Անցնող շաբաթ ճանաչողական այցով լոռու մարզում էր Հայաստանում Իտալիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջովանի Ռիչուլին։ Վերջինիս իր աշխատասենյակում ընդունեց մարզի ղեկավարը։ Հանդիպմանը ներկային նաև լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, մարզպետարանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը։ Մարզպետը ողջունելով դեսպանին նշեց, որ լոռու մարզի և Իտալիայի հետ համագործակցությունը որոշակի պասիվության դաշտում է, կարևորելով նմանատիպ հանդիպումներն ու հաճախակի այցերը, ասաց, որ դրանք կնպաստեն տարածաշրջանային համագործակցությանը, գործակցության խորացմանը, փոխգործակցության նոր հորիզոններ կբացեն։ Արթուր Ալբանդյանը ներկայացրեց նաև մարզի զարգացման հեռանկարները, արդյունաբերական ներուժը։ Լոռու մարզի պատմամշակութային հարուստ արժեքների մասին դեսպանը լավ գիտեր, ցանկություն հայտնեց լոռին ավելի լավ ճանաչելու համար, հաջորդ անգամ որպես զբոսաշրջիկ այցելել։ Դեսպանը մարզի ղեկավարին շնորհակալություն հայտնեց ընդունելության համար։ Համոզված եմ, որ հայերը եւ իտալացիները շատ-շատ նմանություններ ունեն եւ հնարավոր է, որ մեր համագործակցությունը ստացվի բարձր մակարդակ։ Վստահ եմ նաև, որ պարոն դեսպանին մարզից ուղեկցող է պետք, ես պատրաստ եմ մեծ սիրով ուղեկցել։ Ֆրանսիայի Պրովանս, Ալպկոտ, Դայզյուր ռեգիոնի և լոռու մարզի համագործակցության շրջանակներում ագրոտուրիզմի զարգացման առանձնահատկություններին ծանոթանալու, տեղի գյուղատնտեսների փորձ ուսումնասիրելու և հետագա գործողությունների պլան մշակելու նպատակով լոռու մարզի պատվիրակությունը հոկտեմբերի 11-ից 18-ը հերթական անգամ եղավ Ֆրանսիայում։ Պատվիրակության կազմում էին ներկայացուցիչներ լոռու մարզպետարանից, Ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղից և Երևանի Ագրարային համալսարանից։ Ագրոտուրիզմի, ասենք, մի մասին, որը վերաբերվում է կոնկրետ հյուրատներին և այլ, հիմա արդեն ագրոտուրիզմի արտադրության մասին է կանգնատառվում։ Սա մի շղթայական տնտեսություն է, որ առանց իրար պատկերացնել չի լինի, ուղղակի կիսատ կլինի մեր կատարած աշխարհը։ Հիմա մենք ճիշտ ուղու վրա ենք, եթե նույնիսկ այս պահի դրությամբ ժամանակային խնդիր ունենք, բայց մենք մեր ֆրանսիացի գործընկերների հետ շատ ճիշտ ճանապարհ ենք ագրոտուրիզմը լիարժեք զարգացնելու համար։ Պատվիրակության անդամները լոռու մարզպետին ներկայացրին 7-օրյա ուսումնասիրությունների արդյունքներն ու տպավորությունները։ Արթուր Ալբանդյանի հետ աշխատանքները քննարկելուց հետո պատվիրակության անդամներն առաջարկեցին մարզում ագրոտուրիզմի զարգացման ճանապարհ, մասնավորապես հայաստանյան ֆերմերների համար վերապատրաստման դասընթացների կազմակերպում, ֆերմեր արտադրողների համար վաճառակետի ստեղծում, Վանաձորում արտադրանքի ընդհանուր պահպանման բազայի ստեղծում, պահպանման բազային կից փաթեթավորման պրոցեսների հիմնում, վեբկայքի ստեղծում, երկրորդական արտադրանքի վերամշակման տեխնոլոգիաների հիմնում, պատասխան փաթեթավորում և առաջխաղացում շուկայում, ցանցին լայնում և այլն։ Մեզ համար մենք նշել ենք երկ կետերը, թե մենք ինչ ունենք անելու, շատ ճիշտ ընտրություն կար այս կետերի մեջ առածակի, իդեր պասին։ Հիմա եթե մենք այդ կետերով փորձում ենք առաջնորդվենք, մեզ պետք է, եթե դուք ունեք այդ հնարավորությունը, դեռ մասնագիտական մի քանի կարծիքներ ձեզ պետք կգա երևի ասեմ փոքր սառնարանային տնտեսության և այլ համար, թե ինչ գումար դա կարժենա, իսկ պետք է մինչև տարեվերջ ձեր աշխատանքային խմբին ընդունեք որպես հանձնարարը, մինչև տարեվերջ մոտավորապես փոքր մինի նմանատիպ ինչ-որ մի բան մարզում ունենալու համար ինչ ֆինանսական միջոցներ անհրաժեշտ։ Փարտպես կա մեր կողմից իրականացված, որը ենթադրում է բավականին բազմաֆունկցիոնալ առումով, բազմասպեկտրալ այսպիսի գործառույթներ, այդվում դա մենք պետք է մտածենք բարձր կուլտուրայի վերաբերյալ, թե վաճառքի, թե ապրանքի մատուցման այդ ձևը պետք է բավականին
բարձր ճաշակի եւ բարձր մշակույթի հասցնել։ Մարզպետանը որպես տնտեսության զարգացման այլընտրանքային ճյուղ կարևորում է նաև զբոսաշրջության զարգացումը։ Մեծ ջանքերի շնորհիվ վերջին տարիներին մարզը լուրջ առաջընթաց է գրանցել այս ոլորտում։ Հաջորդ տարի կստեղծվի նաև լոռու զարգացման հիմնադրամը, որի միջոցներով կֆինանսավորվեն մարզի համար տնտեսական կարևորություն ունեցող ծրագրերը։ Լոռու մարզպետանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետն իր խոսքում նշեց, որ ագրոտուրիզմը այլընտրանքային զբոսաշրջության ձև է, իսկ թիրախը հանդիսանում են զբոսաշրջիկները։ Քանի որ մարդկանց մոտ հիշողության մեջ միշտ մնում է համի զգացողությունը և ամենավերջում է դա դադարում։ Մեր նպատակն այն է, որ մեր լավ բնամթերքը նաև տուրիստները համտեսեն և կարողանան գնել այստեղից։ Մասնագետներն ակնկալում են, որ իրականացվող ծրագրերը կնպաստեն տեղական արտադրանքի սպառմանը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշմամբ 2009 թվականից սկսած յուրաքանչյուր տարի նոյեմբերի 4-ը նշվում է որպես սոցիալական աշխատողի օր։ Օրվա առիթով Լոռու մարզպետանի դահլիճում ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի նախաձեռնությամբ հանդիպում էր կազմակերպվել մարզում սոցիալական աշխատանքի ոլորտային մասնագետների հետ։ Հանդիպմանը մասնակցում էին ներառական դպրոցների, հասարակական կազմակերպությունների, խնամքի հաստատությունների և համայնքային սոցիալական աշխատողներ։ Երբ մուտք գործեց ներառական կրթությունը, 2008-2009 թվականների սոցիալական աշխատողի դերը բավականին կարևորվեց։ Արդեն 2010 թվականին World Vision միջազգային հասարակական կազմակերպության հետ 32 համայնքներում ներդրվեց սոցիալական աշխատողի համակարգը, ապագայում ևս լուրջ փոփոխություններ են սպասվում ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգի ներդրման հետ կապված։ Գործընթացը սկսվել է 2013 թվականից, ներկայումս գործում են ինտեգրված ծառայությունների 19 կենտրոններ, որոնց քանակը նախատեսվում է ավելացնել և հասցնել 55-ի, 12-ը Երևանում, 43-ը մարզերում։ Կատարված աշխատանքները ներկայացնելով անելիքներից խոսեց ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը։ Նա նշեց, որ արդյունքը ավելի կարող է լինել, եթե աշխատանքը լինի համագործակցված։ Սոցիալական աշխատողը ինքը համարվում է համակարգի հիմքը, այսինքն սոցիալական աշխատողը ինքը և դեպքի հայտնաբերողն է, և դեպքի վարողն է, նոր հայտնաբերելուց և վայելուց հետո ինքը համագործակցելով համապատասխան այլ ծառայությունների հետ պետք է հետադարձ կապով նաև կարողանա հասկանալ իր շահառուի խնդիրները, իր շահառուի ուրեմն հետագա կեցության հարցերը և այլ և այլ։ Բաժնի պետը խոսեց սպասվելիք համակարգային փոփոխություններից։ Նարեկ Սարգսյանը մասնավորապես նշեց, որ լուրջ բարեփոխումներ են սպասվում ներառական կրթության համակարգում։ Նրա խոսքով մինչև 2025 թվականը բոլոր հանրակրթական դպրոցները կանցնեն համընդհանուր ներառական կրթության, իսկ մինչև 2022 թվականը կներկայացվի ներառական կրթության երաստիճան համակարգը։ Լոռու մարզի երաստիճան համակարգի կանցնի 2016 թվականին։ Հանդիպման ավարտին ակտիվ քննարկում եղավ։ Ես շատ ուրախ եմ, որ սոցիալական աշխատանքը Հայաստանում արդեն իր կայացման բարձր մակարդակին է հասել, որտեղ սոցիալական աշխատողները մասնակցում են նաև սոցիալական քաղաքականության կայացմանը։ Նարեկ Սարգսյանն այցելեց նաև սոցաշխատանք կատարող մարզային մի շարք կառույցներ, ծանոթացավ վերջիններից ծրագրերին, ձեռքբերումներին և սպասվելիք աշխատանքներին։ Այդի նպատակը մեկն էր 2015 թվականին ոլորտում գրանցած զգալի հաջողությունները բազմապատկելը։ Մենք համագործակցելով մեր միջազգային կառույցների հետ, հասարակական կազմակերպությունների հետ, ի պատիվ նաև իրենց, այս առումով մեր մարզը բավականին հաջողություններ արձանագրել է և պատահական չէր, որ մենք այսօր ուղղակի փորձում ենք մեր սոցիալական աշխատողներին և մեր շնորհակալություն հայտնել։ Իհարկե ես կրկնվում եմ, բայց պետք է ասեմ, որ սոցիալական աշխատողը երբեք չպետք է սպասի շնորհակալության, դա շատ ձևագործ աշխատանք է և ինքը պետք է շնորհակալությունը տեսնի իր շահառուի դեմքին։ Մարզ այս առումով զգալի առաջընթաց ունի և խնդիրները, որոնց բախվում են սոցաշխատողները, հիմնականում իրենց լուծումը ստանում են հարցի խոր ուսումնասիրման և շղթայական աշխատանքի արդյունքում։ Ի դեպ, դեկտեմբերին արդեն նախատեսվում է խրախուսանքի արժանացել տարվա լավագույն սոցիալական աշխատողներին։ Անայդ Կապետյան, Համլետ Պապանյան, Մասպետանի ժամ։ Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում անց է կացվել փրկարարական ծառայության վարչական կազմի ուսուցում։ Դիտարկվել են տարբեր բարտիրադրություններ, բացատրվել են դրանց կառավարման մեխանիզմները։ Վարչական կազմի երրորդյա ուսուցումը տարածքային արագ արձագանքման թիմերի ստեղծում և դրանց զորացում ծրագրի միայն առաջին բաղկացուցիչ մասն է։ Ծրագիրը ներառում է նաև գույքի մատակարարում և փրկարարների ուսուցում, ֆինանսավորվում է Շվեցարիայի զարգացման և համագործակցության գրասենյակի կողմից։ Ծրագիրը մեկնարկել է 2013-ին և իրականացվում է Լոռու, Տավուշի, Շիրակի մարզերում ու Մայրաքաղաքում, որտեղ պետական ճգնաժամային կառավարման ակադեմիայի բազայի վրա ստեղծվել են 47 հոգանոց արագ արձագանքման թիմեր, որոնք շատ ավելի պրոֆեսիոնալ
կերպով կարող են արձագանքել ցանկացած աղետներին։ Շվեյցարական համագործակցության գրասենյակի հումային տարծերագրերը 2016 թվականին ավարտվում են, և ընդգրկելով ակադեմիային այս գործընթացին, մենք ապահովում ենք, որպեսզի դա շարունակական բնույթ կրի։ Գործիքների ճիշտ և անվտանգ կիրառման ձևը գույքի փորձարկման հրապարակում 3 թիմերին բացատրում են Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գրասենյակի կողմից հրավիրված ֆրանսիացի մասնագետներն ու ճգնաժամային կառավարման ակադեմիայի հրահանգիչները։ Ժամանակակից տեխնոլոգիաներով և համապատասխան գիտելիքներով աշխատելը քաղաքային ողնողափրկարական թիմին հնարավորություն կտա շատ հարցեր տեղում առանց կենտրոնի օգնության լուծելու, վստահեցրեց բնակության պաշտպանության և աղետների հետևանքների վերացման կազմակերպման վարչության պետ Հովհանես Եմիշյանը։ Մարզում ստեղծվել է արդեն հրամանով և նախարարի ստեղծվել է քաղաքային որոնողափրկարական թիմ։ Դա իր կատեգորիայով, ՄԱԿ-ի կատեգորիայով, դա միջին քաղաքային որոնողափրկարական թիմը, որը հագեցված է գույքով, միջոցներով, և այդ գույքը, միջոցները այս տարածաշրջանի համար նոր է։ Այսինքն շատ հարցեր կարող են հենց տեղական մակարդակում առանց կենտրոնի օգնության իրենք տեղում լուծեն և իրականացնեն, այնա, քանի որ մենք գտնում ենք և սեյսմովտանգ գոտում, և պետք է մեր կարողությունները հզորացնենք փրկարական ոլորտում։ Այսինքն մեր խնդիրն է այս մի քանի օրվա այս վարժանքների ընթացքում թիմի մակարդակը բարձրացնել գիտելիքներ կառավարման առումով, գիտելիքներ գույքին տիրապետելու առումով և գիտելիքներ դրանց այդ գույքին սպասարկելու առումով։ Կազմավորված 6 թիմին գույքով ապահովման և դասընթացների կազմակերպման համար շվեյցարական կողմը ներդրել է 2 միլիոն շվեյցարական ֆրանկ, մինչ այժմ կատարված աշխատանքներից ֆինանսավորվող կողմը գոհ է։ Բնակության պաշտպանության և աղետների հետևանքների վերացման կազմակերպման վարչության պետ Հովհանես Եմիշյանը նշեց նաև, որ այս տարվա ընթացքում անց են կացվել ուսուցումներ, արդեն նեղողություններով, օրինակ լեռնափրկարական և տեխնիկայի ուսուցում, իսկ 2016-ի համար նախատեսվում է իրականացնել ամբողջ ծավալով 36 ժամյա վարժանք, որը ներառելու է իրականին մոտ բարդ պայմաններ, նպատակ ունենալով պարզել մեծ աղետների դեպքում փրկարական խմբերի արձագանքմանը։ Անահիտ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Ագարագեղդան M6 միջպետական ճանապարհի հիմնանորոգման ծրագիրն ընթացքի մեջ է։ Իրականացվող ճանապարհաշինական աշխատանքները մեծ խթանք կլինեն գյուղատնտեսության զարգացման համար։ Համբարեկարգ ճանապարհների խնդիրն այս պահին խոչընդոտում է գյուղատնտեսության զարգացմանը Սպերդլովում։ Լոռի բերդում գյուղատնտեսության զարգացման խոչընդոտը գյուղտեխնիկայի պակասն է։ Ակներում օրորի սպասում են կենարար հեղուկին, շինարարական աշխատանքների ավարտի վերջնաժամկետը նոյեմբերի 30-ն է, և ազգային վագարանների երկի պարիասմունքի լորու մարզային փառատոն։ Համաշխարհային բանկի կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավում ծրագրի շրջանակում Հայաստանի Հանրապետության ԿԱՊ-ի և տրանսպորտի նախարարության պատվիրակությամբ իրականացվում է Ագարա-Գեղդան M6 միջպետական ճանապարհի հիմնանորոգման ծրագիրը, որի ընդհանուր արժեքը շուրջ 3.5 միլիարդ դրամ է։ Ընդհանուր առմամբ հիմնանորոգման է ենթարկվելու շուրջ 28 կիլոմետր ճանապարհ։ Ագարագյուղից սկսած շուրջ 16 կիլոմետր ճանապարհի հիմնանորոգման աշխատանքներն իրականացնում է Խաչար սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Ճանապարհաշինական աշխատանքներն արդեն ավարտական փուլում են։ Ստեից մնացել է մոտավոր 1 կիլոմետր, որ վերջացնենք։ Ու հիմա այնտեղ ընդդեմ աբուչինաներն են լցնում, սարքում։ Օգտվելով բարենպաստ եղանակից մեծածավալ ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվում։ Հիմնականում եղանակները ասֆալտի հետ են կապված, եթե այս մոտակա մի շաբաթը եղանակները սենս լինեն, նորմալ եղանակ լինեն, ասֆալտը կվերջացնենք։ Նույնտե արդեն մնում է մանրամուններ այդ արհեստական կառուցվածքների գործեր։ Հիմնանորոգման ծրագրի նախագծով նախատեսված էր նախկին ասֆալտապատ ծածկույթի հեռացում, որից հետո ճանապարհը կոպճավազի, ապա նաև խճի շերտով է պատվել, ասում են շինարարները։ Ըստ նախագծի ասֆալտապատ ծածկույթի հաստությունը 5 սանտիմետր է։ Ճանապարհի որոշ հատվածներում մնացել է ավարտել նաև ջրահեռացման առուների կառուցման աշխատանքները։ Խաչար սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության աշխեկը նշում է, որ մինչև տարեվերջ իրենց կազմակերպության կողմից իրականացվող հիմնանորոգման աշխատանքներն ավարտված կլինեն։ Ագարագեղդան ճանապարհի հիմնանորոգման ծրագրում ընդգրկված են գյուղ նաև դպրոցներ տանող ճանապարհների ասֆալտապատումը։ Իրականացվող ճանապարհաշինական աշխատանքները մեծ խթան կլինեն գյուղատնտեսության զարգացման համար, ասում է Մղար Թամանյանի ղեկավարը։ Ինձ սա մի հատ հրաշք է, որ կատարվեց, բոլորի շնորհակալ ենք։ Միջև այս ճանապարհների կառուցելը մեզ 3-4 կարգի մարդ ենք մեզ պատկերացնում։ Այն վիճակն է ճանապարհները, որ ասում ենք, ոնց էլ մենք ստեղ ապրում ենք։ Նոր մեզ մարդ են կզգում, որ ստեղ արդեն կարելի ապրել, կարելի
որևէ բնակավայր գնալու մոտ արդեն հրոպների հարց է էլի։ Իսկ մի հատ հիվանդի, մի հատ բանի հարցերը արդեն պրոբլեմ էր, ճանապարհին մահանում են, ճանապարհին ծննդաբերում են, բայց սա արդեն հրաշք է, ոնց որ դարի կառույցի մեզ համար։ Ավարտական փուլում են աշխատանքները Օձուն գյուղի հատվածում եւս հիմնանորոգման աշխատանքների մրցույթի մյուս կապալառուները ճանապարհ եւ արգիշտի 1 սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունները իրականացրել են նախատեսված աշխատանքների մեծ մասը։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Սվերդլով համայնքը Ստեփանավան քաղաքից շուրջ 10 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում, սակայն անմխիթար ճանապարհների պատճառով գյուղ հասնելը բավականին ժամանակատար է։ Հատկապես աշնանային անձրևների ճանապարհներին հսկայական ջրափոսեր են առաջանում, որոնք դժվարացնում են երթևեկությունը։ Գյուղացիները Սվերդլովի գլխավոր խնդիրը համարում են ճանապարհների նորոգումը։ Տարվա ընթացքում գոնե մեկ անգամ գյուղապետարանի ուժերով փոսային նորոգումներ են կատարվում ասֆալտապատման ու հողային եղանակով, քանի որ երբեմնի ասֆալտապատած ծածկույթից գրեթե ոչինչ չի մնացել։ Խնդիրը սակայն այս կերպ ժամանակավոր լուծում է ստանում ու մի քանի ամիս անց կրկին հրատապ է դառնում ճանապարհների վերանորոգումը։ Ժամանակի ընթացքում հասարակում են հականդվում է, ինչ են մի ձեռը ծապչիտը։ Պետք է միահամուռ ուժերով կառուցվի դա, էլ հիմիսով այդ ժամանակը չէ, որ կա, իսկ անձնականը ներդնումներ պետք է եղնի, որ այդ մարդը մի քիչ էլ իր կողմից օր են։ Արտագնի աշխատանքի մեկնող Սվերդլովցիներից շատերը վերադարձել ու արտասահմանյան մեքենաներ են գնել, որոնք սակայն գյուղի վատ ճանապարհների պատճառով շարքից դուրս են գալիս, մեծ ծախսերի պատճառ դառնում, ասում է Ֆելիքս Վարդանյանը։ Ճանապարհի պատճառով ժողովուրդ փախան, ով ոչ մեկը չեն ուզում ապրեն ստեղ, մենակ միայն ճանապարհի պատճառով։ Ինչքան մեքենա է ջարդվում, ինչքան բան է եղնում, ինչի գալիս են, ոչ առևտուր է եղնում, ոչ շարժ կա, ոչ մեկը չեն գալու։ Մեքենաները նոր են, ֆիրմեքը փոխում են, օրինակ Ժիգուլի բան չի, իմ ֆիրմա մեքենաները կսվեմ գերնին։ Մարդիկ ափսոս են իրանց, ոնց որ տված փողին գումարին։ Առավել վատ վիճակում է Սվերդլով Պրիվոլնոյ ճանապարհը, ասում են գյուղացիները, վատ ճանապարհի պատճառով գյուղ հասնելու համար կլորի գումար են պահանջում տաքսու վարորդները։ Գալիս են տաքսիները, գալիս են, բայց տաքսիներն էլ ինչ ճարճ ունեն այսա ճանապարհները, որ ճանապարհին չգան, ինչ անեն։ Դե թանկ է, բա թանկ չի, ես մի քիչ տեղա, բայց թանկ 2000 դրամը թանկ չի, բա այնտեղից այդ Գյուղում արտադրված գյուղմթերքների իրացումը Ստեփանավանում կազմակերպել է եւս դժվարանում է ճանապարհների պատճառով։ Խնդիրը լուծելու համար գյուղապետարանում առայժմ համապատասխան միջոցներ չկան։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Լորի Բերդ համայնքն ունի շուրջ 80 հեկտար վարելահող, որից մշակվում է 10 հեկտարը միայն։ Հողերի մշակության ցածր տոկոսի պատճառը գյուղտեխնիկայի պակասն է։ Խնդիրը լուծելու համար այս տարի քայլեր են ձեռնարկվել, համայնքային բյուջեի միջոցներով պատվիրվել է նոր գյուղտեխնիկա, որը գյուղին կծառայի հաջորդ տարի։ Վարուցանի շրջանում Լորի Բերդում լուրջ խնդիրներ են առաջանում, ստիպված են լինում սպասել միջև հարևան գյուղերում ավարտեն աշխատանքները, որից հետո միայն հնարավոր է լինում գյուղտեխնիկան վարձակալել։ Մինչև վերջացնում են իրենց գյուղի աշխատանքները, գալիս են արդեն ուշելնում։ Եվ այսպես մեր համայնքի բնակիչները, ճիշտն ասած, որոշ առումներով հիասթափվեցին, հողերը կցեցին, դարձավ խոթարկներ, վարելահողը խոթարկի տեղ են օգտագործում, միայն խոտ են վերցնում։ Խնդիրը լուծելու համար գյուղապետարանի միջոցներով ձեռք կբերվի տրակտոր, անհրաժեշտ սարքավորումներ։ Տրակտորն արդեն պատվիրված է ու շուտով գյուղում կլինի։ Գյուղապետարանը նախատեսում է նաև նոր կոմբայն ձեռք բերել։ Ոգևորություն կա ժողովրդի մեջ, գյուղացիների տրամադրվածությունը բարձրացել է հողի մշակության հանդեպ, ինձ թվում է դրա հետ զուգահեռ, որպեսզի մշակվող հողերը ավելանան, պետք է որ հակակարկտային կայաններ տեղադրվի եւ այլն եւ այլն։ Թրթուրավոր տրակտորն ու 5 տեսակի սարքավորումները գյուղապետարանը ձեռք է բերել շուրջ 5 միլիոն դրամով։ Բյուջեի տնտեսումների հաշվին գյուղացիների հողաբաժինները փոքր են, անհատական մշակությունը եկամտաբեր չէ, ասում են գյուղացիները, սակայն նոր տեխնիկայի համար ուրախ են։ Վերջապես գյուղացիներն առանց դժվարության կարող են վարուցանքի աշխատանքները կազմակերպել։ Գյուղապետարանը արդեն տեխնիկա ձեռքաբերում, շատ լավ կլինի, շատ ուղղակի մեր հասարակությունը, հատկապես մեր գյուղը շատ անեղվել է տեխնիկայի պատճառով, էլ ծախսերը շատ ալն, վարելիքը շատ թանկ է, գոնե հիմա մի քիչ շատ ավելի հեշտ կլի, էլի։
Խորհրդային միության փլուզումից հետո գյուղի միակ մեխանիզատորը Արայիկ Ռուշանյանն է։ Եղած տեխնիկան հնամաշ է, վերջին տարիներին կարողացել է միայն բեռնատար մեքենա գնել, մնացած տեխնիկան հին է, շահագործումը ծախսատար։ Շատ են դժվարանում, ամեն տարի ռեմոնտ, ռեմոնտ ենք անում, էլի ջարդ է շատ, մետաղը հոգնե։ Արայիկ Ռուշանյանի խոսքով նոր տեխնիկա ձեռք բերել իր տնտեսության համար առայժմ չի կարողանա, եղած տեխնիկան պահպանելն արդեն իսկ մեծ ծախսեր է պահանջում, մանավանդ որ պահեստամասերը թանկ են ու անորակ։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ալավերդի քաղաքի ակներ գյուղական թաղամասի հիմնախնդիրներից մեկը շուտով կլուծվի։ Թաղամասը կունենա խմելու ջուր ծրագիրն իրականացվում է համայնքի 2015 թվականի բնապահպանական սուբվենցիաների հաշվին։ Թաղամասի բնակիչների դժգոհությունը տեղին է եղել, նրանք տարիներ շարունակ զրկված են խմելու ջուր ունենալու հնարավորությունից։ Շինարարական աշխատանքների շուրջ 70%-ն արդեն ավարտված է։ Այս նպատակի համար բնապահպանական սուբվենցիաներից հատկացվել է շուրջ 24 միլիոն դրամ։ Մինչ այժմ կառուցվել է նոր ջրամբար Պոմպակայանի շենք, որտեղ առաջիկայում կտեղադրվեն պոմպերը։ Շինարարական աշխատանքներն ավարտելու վերջնաժամկետը նոյեմբերի 30-ն է։ 33 տարի այս գյուղում եմ, 5 երեխա եմ պահել, կես ուրիշ ջրի ճամփումը ոտները մաշեց, այնքան ջուր ա կրել, որ լվացք ենք արել։ Հիմա էլ մի թաթ է վերևից բասեին են սարքե, ջուր են տալիս, 10 օրը մի հետ ջուր են տալիս, մեկին հասնում ա, մեկին չի հասնում։ Ջրագիծը պետք ա սնվի աքարակի խողովակից, պետք ա մղվի մոտ 140 մետր բարձրության վրա, ունենք ջրամբար, ջրամբարը նույնպես պետք ա վերանորոգվի, որպեսի համապատասխանի այն նորմերին ու ջրի կորուստ չունենանք, այնտեղից արդեն պետք ա բաշխվի արդեն բնակիչներին։ Ճոճկանի գյուղապետարանի շենքում վերջերս ավարտվել են վերանորոգման աշխատանքները, որոնք նախաձեռնել է աշխատակազմը բյուջեի տնտեսումների հաշվին։ Մասնակի վերանորոգվել է շենքի տանինքը, ներքին հարդարման աշխատանքներ են կատարվել աշխատասենյակներում, գյուղապետարանը ձեռք է բերել նաև գույք։ Գյուղապետի խոսքով վերանորոգման աշխատանքներ հնարավոր է եղել իրականացնել միայն մի քանի տարվա տնտեսումների հաշվին։ Ընդհանուր վերանորոգել ենք գյուղապետարանը, գույք ենք ձեռք բերել, լրիվ նորացրել ենք, որ աշխատանքները նորմալ կատարվի, ժողովրդը սպասարկումը նորմալ լինի։ Այլ թեմաների մասին. Ադրբեջանական զորքերի հետախուզադիվերսիոն ներթափանցման փորձը կասեցնելիս զոհված Զորիկ Գևորքյանի հարազատները ահազանգում են։ Արդեն որերորդ անգամ զինվորի Շիրիմի արհեստական ծաղիկները անհետանում են։ Հարազատները նեղսրտում են, որտեղ են պատասխանատուները, երբ Պանթեոնից գողություն է արվում, երբ գերեզմաններն են քանդում, երբ անասուններն են մուտքորցում, երբ ամենուր աղբ է գոյանում։ Շաբաթը 5 օր Հերմինե Քոչարյանը, հերոս Զորիկի մայրը, Դստերանի հետ Պանթեոն են այցելում, մոնվառելու, աղոթելու։ Ամեն այցելության առանց ծաղիկների չեն գալիս։ Վերջին ամիսներին, սակայն, նկատում են, որ նախորդ անգամ բերված արհեստական ծաղիկները չկան, իսկ Շիրիմի մոտակայքում աղբ է կուտակված։ Խնդիրն ամենևին նոր ծաղիկ գնելու մեջ չէ, այլ նրանում, թե ինչու Պանթեոնի տարածքը չի հսկվում, վշտացած ասում են նրանք։ Գուցե կարելի է Պանթեոնում պահակներ նշանակել, հետևեն։ Չէ, որ այս մեր տղաները ինչի համար են կյանքները տվել, մեզ համար, մեր խաղաղորվա համար, ամեն գալով, չգիտեմ ինչ եմ ապրում, երբ որ տեսնում եմ մեր հեխուս գերեզմանը դատարկ։ Երևույթը ցնցում է յուրաքանչյուրից, ով էլ առատ լինի, ինչպես էլ առատ լինի, դա բնութագրում է նրան, որ մեր ժողովրդի մեջ ապրում են մարդիկ, ում համար նշանակություն չունի, թե ինչ գնով ընդհանրապես ձեռք բերում խաղաղությունը, ինչ գնով է ձեռք բերում այն օրերը, որոնք մենք ապրում ենք այսօր։ Այստեղ աշխատող մարդկանց մի քանի անգամ զգուշացրել են, սակայն ոչ մի փոփոխություն, նույն բանը շարունակվում է կրկնվել։ Տիկին Հերմինեն նկատել է, որ մի կին է անընդհատ այս կողմերում պտտվում, երբ հասկացել է, որ հենց նա է գողանում, դիմել է խնդրելով այլևս նման բան չանել, անգամ պատրաստակամություն է հայտնել գումարով օգնել, բայց ապարդյուն։ Պատահական մի օր էլ եկա, էլի այդ կինը էստեղ էր, ասի տեսնում ես, այ ես ծառի վրա կամերա կա դրված, եթե ձեռք տաս, անպայման ես օրենքի կդիմեմ ու քեզ կնստացնեն, նման բաներ էլ չանես։ Ահագին ժամանակ երկու ամիս կլինի, էլ ձեռք չէր տալիս, հիմա նորից սկսվելա, ոչ միայն իմ երեխու գերեզմանը, այլ Տիգրանին էլ, Գորգը հետն են տարել,
ու երբ որ դիմում ես աշխատողներին, ասում են ինչ կարող ենք անել։ Երբ փորձեցինք այստեղ աշխատող մարդկանց հարցնել, թե տեղյակ են այս խնդրին, քայլեր ձեռնարկել են, թե ոչ, պատասխանեցին, որ իրենք գրանցված աշխատողներ չեն ու երկու օր առաջ ազատվել են աշխատանքից, պարզապես եկել են իրենց իրերի հետևից։ Ես ըստի ձևակերպած մարդ չեմ, ես պարոստը ըստի նոր ազատել են, երկու օր կենամ եք քոչս մոչս քաշվում եմ նրա։ Հա, բայց դե գիտեմ, որ մի թափառական կնի գա։ Հա, այդա մի հատ բուտկա Մոսկվիչով ինչ-որ մեկի հետ գալիս է։ Դե չեմ տեղել ազիս ես այդ Մոսկվիչի հետ։ Հա։ Հա, այն էս աստված գա, ես քոչուն եմ էլ։ Ես բայց իրանից եմ լսել, որ ասեց նրա հետ է գործանում գալիս է ու ո՞ւմ։ Ինձանից ես դուք ասեցիք, որ ես այն առաջի հերթը գնացի իրան գտա։ Դու ասի Անմայս դասի կարողա։ Հա, ինչ որ ասեց, իրանից եմ լսել, բուտկա Մոսկվիչով ինչ որ մեկը գալիս է, իրար հետ են։ Բուտկա Մոսկվիչով գալիս է, բայց նա նրա հնդերը չէ։ Մի աննորմալն էլ նա է։ Հա, նա էլ ամեն դեպքում։ Նա էլ աննորմալ, գալի, բայց ես նա նրա հետ չեմ տեղել, է։ Միայն Զորիկի գերեզմանը չեն սրբապղծել։ Գողերն ամեն այցի իրենց հետ մեծ ավար են տանում՝ ծաղիկներ, շիրմաքարեր, փռված կանաչ գորգեր, մոմակալներ եւ այլն։ Հարգանքը այդպես բարերով չեն լինում միայն։ Եվ մենք տեսնում ենք կոխոտված հարգանք, տեսնում ենք վիրավորված իրավիճակ, եւ ժամանակ առ ժամանակ այստեղի բոլոր ընտանիքների մեծամասնությանը որպես հոգեորականի խիստ ծանոթ եմ եւ հիաթաթ եմ նրանց բարեպաշտության ուրա, որովհետեւ ժամանակ առ ժամանակ միշտ այցելում են եւ այցելում են ոչ մենակ, միշտ հոգեորականի հետ, փորձում մխիթարվել, զորանալ Քրիստոսի հալության զորությամբ եւ վերջապես կարողանալ ինչ որ միտեղ մխիթարվել, որ այդ ամբողջ արած գործնի դերև չի անցնելու։ Եվ ի դերև չի անցնելու ոչ թե նրանով, որ նրանք այո երկնքում են, բայց մենք երկի վրա ապրողներս, հարգանքի վիճակը, հաջորդ ցերունդի դասյարակության խնդիրն ու վիճակը, ո՞ւմն ենք թողնում։ Ո՞ւմ։ Տարածքը միմյանց բաժանած ինչ որ թափթփուկների ամոթ չէ։ Խնդրում եմ ղեկավար անձանց, որ հետևեն սրբավայրա գոնե այս տարածքում պահակ նշանակեն, մի բան անեն, որ այդպիսի բաներ չլինի։ Հիշեցնենք, որ ավակ լեյտենանտ Զորիկ Գևորգյանը զոհվել էր 2014 թվականի օգոստոսի 1-ի լույս 2-ի գիշերը Մարտակերտի ուղղությամբ հակառակորդի հետախուզադիվերսիոն ներթափանցման փորձը կասեցնելիս։ Նրան հետ մահու շնորվել է կապիտանի կոչում։ Հայաստանի նախագահի հրամանագրով պարգևատրվել է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով, իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հրամանագրով արիության համար մեդալով։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Պետական աջակցություն մշակութային միջոցառումների ծրագրի շրջանակներում ամեն տարի Լոռոմարսպետանի աշխատակազմի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության, մշակույթի եւ սպորտի բաժնի կողմից կազմակերպվում է ազգային նվագարանների երկի պարի ասմունքի Լոռոմարզային փառատոն, որի նպատակն է պահպանել ու տարածել ազգային մշակույթը, նպաստել մատաղ սերնդի գեղագիտական դաստիարակությանը եւ սեր ու հետաքրքրություն սերմանել հայկական արվեստի ու մշակույթի հանդեպ։ Ազգային նվագարանների երկի պարի ասմունքի Լոռոմարզային փառատոնն այս տարի աննախադեպ էր։ Համենայն դեպս փառատոնի արդյունքներն այդպես են գնահատում Լոռոմարսպետանի աշխատակազմի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության մասնագետները։ Նրանց հաղորդմամբ այս տարի փառատոնի մասնակցության հայտ են ներկայացրել ոչ միայն Վանաձորի, այլև մարզերի այլ քաղաքների եւ գյուղական համայնքների համույթներն ու անհատ կատարողներ, այնպես որ հայտերի թիվը հասել է 50-ից։ Մարսպետանի աշխատակից Մհեր Մելիքյանի դիտարկմամբ սա առաջընթաց է եւ խոսում է այն մասին, որ փառատոնն ինքնանպատակ չէ։ Օտար մշակութային արժեքների յուրացումը խորապես համոզված են, որ տկարեցնում է յուրացնողի ազգային ոգին։ Հիմնականում սա է խնդիրը, որ մենք պետք է առավել ուշադրություն դարձենք մեր ազգային ավանդույթներին, սերմանենք այն, ինչ որ մենք մեր ապոպապերից ժառանգել ենք, փոխանցենք մեր սերունդներին եւ բնականաբար մեր եկող սերունդները փոխանցեն իրենց գալիք սերունդներին։ Շատ են սիրում ազգային երգն ու պարը եւ իհարկե երբ լսելով մյուս խմբերից նորույթներ ավելի են իրանք սովորում կամ էլ ասենք զարգանում, իհարկե մեր մոտ շատ են սովորում, քանի որ գյուղերում ազգային պար ու երկը շատ է ընդգրկված, սիրում են։ Եթե չունենք մշակույթ, իմ կարծիքով չունենք նաև հայրենիք։ Մեր մշակույթային թե երկը, թե պարը այն ոլորտն է,
որը նաև կապում է մեր եկեղեցու հետ։ Նմանատիպ փառատոները իհարկե մեծ խթան է հանդիսանում թե երեխաների հետագա գործնեության վրա, թե մշակութային կյանքի վրա։ Այ երեխաները դուրս են գալիս իրենց քաղաքից, շփվում են տարբեր պարային անհատ կատարողների հետ եւ կարելի է միտեղ ասել նաեւ փորձի փոխանակում։ Փառատոնի մասնակիցներն ընտրվել են առանց տարիքային սահմանափակումների։ Ժյուրիի անդամ Էլնուրա Կրոյանը վստահեցնում է, թերություններ կան, բայց առավելություններն ավելի շատ են, իսկ տարեցտարի էլ կատարողական կուլտուրայի դրական տեղաշարժ է նկատվում։ Մենակատարների մասին ուզում եմ ասել, որ այսօր ինձ գոհացրեց մի պարուհի, որը շատ բնորոշ էր ուրեմն Սայատնովայի Նազանի պարի երաժշտությանը և բեմադրությունը և հագուստը շատ գեղեցիկ էր։ Ինձ գոհեցրեց նաև ողջունելի էր երգչախումբը, ակապելային երգչախումբը։ Պատկերացեք, այս տարիների ընթացքում երկրորդ անգամ եմ ես տեսնում այդպեսի գեղեցիկ երգչախումբ, այդպեսի մեծ աշխատանք կատարած նոտաճանաչ երեխաները, որոնք չեն ճանաչում նոտան, չեն կարողանում կարդալ, բայց նրանց ղեկավարը հասցրել է այն աստիճան, որ այսօր նրանք ուրեմն կատարում են Կոմիտաս։ Ստեփանավանի Ստաշիրից, Մեծավանից, Սարչապետից, Սպիտակից, Օդունից ու այլ համայնքներից ժամանած համույթներն ու անհատ կատարողներն իրենց բեմերին սպասում են անհամբերությամբ։ Նրանք վստահ են, այս փառատոնում ձեռք կբերեն փորձի փոխանակման հնարավորություն ու ինքնավստահություն, որը կօգնի նրանց առաջիկայում նոր ու մեծ բեմեր դուրս գալու համար։ Այս մրցույթից ես ընկալեցի և ծանոթացա տարբեր ընկերների հետ և ամենակարևորը ունեցա մեծ փորձ։ Կարևորում եմ այն, որ սրանով ավելի շատ բան ենք սովորում, պարը դա իմ համար մեծ բան է, ապրում եմ պարով։ Նման փառատոները մեզ ինձ բեմում տալիս է չհուզվել, ավելի սովորել հանդիսատեսի հետ շփվելը։ Փառատոնի կազմակերպական աշխատանքներն անցկացվում են մարզպետանի աջակցությամբ, իսկ մասնակիցները Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից արժանանում են մրցանակների, պատվոգրերի ու խրախուսական պարգևների։ Արմեն Մկրտունյան, Լիլի Յոչյան, Մարզպետանի ժամ։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ստեսություն և ամենայն բարիք ձեզ։